Սիրելիներս, սունկը շատ առողջարար է մեր օրգանիզմին։ Այն համարվում է հենց բնական սպիտակուցների հզոր քանակություն։ Անկեղծ ասած, եթե տարիներով չօգտագործեք միս եւ օգտագործեք սունկ, միևնույն է, մեր օրգանիզմը կստանա սպիտակուցների հզոր քանակություն, որը մեր օրգանիզմին պետք է էներգիայի եւ նաեւ մկանների աշխատանքը նորմալանալու համար, որպեսզի մկանային համակարգը լավ լինի, որպեսզի էներգիա ունենամ, որպեսզի կարողանամ շատ քայլել, որպեսզի կարողանամ նաև ձեր հետ շատ խոսել, ապա անպայման պետք է օգտագործեմ սունկ, որովհետև եթե սննդակարգը պահում ենք, պետք է անպայման այնպես պահել, որպեսզի էներգիա չկորի, որպեսզի իմունիտետդ բարձր լինի, որպեսզի դիմադրողականությունդ նորմալ լինի, թե չէ կողքից անցնող ինչ-որ մարդ կարող է վիրուսով հիվանդացած լինել եւ դու անպայման ոչ թե կհիվանդանաս, այլ շատ արագ այդ վիրուսը կվերցնես քո մեջ ու կսկսի քո մոտ հիվանդություն։ Իսկ ես դա չեմ ուզում։ Ուրեմն սունկը շատ առողջարար է։